Պատրաստում եմ հավի նագգեթսներ։ Հավի կրծքամսի վրա ավելացնում եմ պարսիմատ, սոյայի սոուս, խմելիս ունելիս, սխտորի փոշի, աղացած սև և կարմիր պղպեղներ, աղ և բուսայուղ։ Այս ամենը լավ հարում եմ, մինչ ստացվել է մի հատ զանգված։ ԵՒ ձևավորում եմ նագգեթսները։ Ես այս ձևով եմ նախընտրում։ Այնուհետև տեղավորում եմ սառցախցիկ 2-ից 3 ժամով։ Սա արդեն սառցախցիկից հետո է։ Թաթախում եմ ձվի մեջ, այնուհետև պաքսիմատի մեջ և տապակում եմ լավ տաքացված բուսայուղի մեջ։ 3-ից 4 անգամ շուռումուռ եմ տալիս, մինչ ամբողջությամբ եփվել է։ ԵՒ տեղավորում եմ անձեռոցիկի վրա, որպեսզի ավելորդ բուսայուղը դուրս գա։ Շատ համեղ, հյութեղ, ախորժելի նագգեթսներ են ստացվում։ Բարի ախորժակ։